Պարոն Մինասյան, վերջին շրջանում շատ քննարկումներ հատկապես տրանսպորտի եւ կապի նախարարի նշանակման հետ եւ նշանակված Գագիկ Բեկլարյանը, ում հետ միջադեպը հիշում ենք բոլորս, ինչ եք կարծում, այս առումով ինչ որ վաճի վարկաբեկվում հանրապետական կուսակցության անունը այդպիսի գործցի նորից քաղաքականություն վերելը, թե այստեղ կա այլ քաղաքականություն եւ մոտեցում։ Գիտեք ինչ, եկեք մտածենք, որ յուրաքանչյուր մարդ սխալվելու իր անվանումը։ Երևի կարծացել եք Արքիմիկոսը, Արքիմիկոսին ինչ հետաքրքրի կա։ Այն մարդը, որ մի անգամ սխալվել է, երկրորդ անգամ պատահիր չի, որ սխալվել։ Բայց այն մարդը, եթե երկրորդ անգամ սխալվել, երրորդը շատ հավանական է, որ սխալվել։ Այսինքն այդպես չի որ մտածենք, որ մարդը բոլոր մարդիկ հնարավոր է, որ սխալվեն։ Եվ դա ընդհանրը կենցաղային հողի վրա փոքրիկ մի դեպք է եղել, մարդը հնարավորություն չունի, մարդը, որը հսկայական ճանապարհ է անցել, ընտրվել է Երևանի քաղաքի ազգագնացության կողմից քաղաքապետ, ավականում առաջնորդ եւ քաղաքապետ, հնարավորություն չտա, որպեսզի նա իր անձատ ճանապարհով ձերբերած հմտությունը, գիտելիքները, փորձը, կարողությունը եւ այլ օգտագործի, ինք կարծիքով սխալվի։ Մենք մեկ էլ միշտ պետք է իմանանք, որ ես անկեղծ եմ ասում, այսօր ես ոչ մի հիվանդանոցի ամբիցիաներ չունեմ, իմ տարիքը եւ անձատ ճանապարհը թույլ չի տալիս այդպես մտածելու։ Ես կարծում եմ, որ քաղաքական ու պետական գործիչներ ունենալը դա ազգային հարստություն է, լուրջ քաղաքական գործիչներ ունենալը։ Դե դրանք մի օրում չեն ծնվում, դրանք տարիների ընթացքում հղկվում են, շտկվում են, փորձ, գիտելիքներ, հմտություն, իսկ որոշ մարդիկ նաև տաղանդավոր են այդ հարցում, այդպիսիներին ես ճանաչել եմ, ասենք այնպիսին, ինչպիսին Ալեքսան Կիրակոսյանն է, որպես պետական գործիչ, որից շատ բան եմ սովորել, համարել եմ ուսուցիչը եւ այլն։ Այսինքն մարդիկ կան, այսօր էլ կան երիտասարդ մարդիկ, որոնք ապագայում հաստատ դառնում են ազգային հարստություն, նաեւ այդ բնականում, ոչ միայն մշակութային գործիչներ, նաեւ քաղաքական խոշոր գործիչները նույնպես ազգային հարստություն են։ Ես սա ինչու եմ ասում, այսինքն մենք պիտի նաեւ գորովանքով մոտենանք յուրաքանչյուր քաղաքական գործչի, պետական գործչի, որը այս կամ այն կերպ աշխատել է, ստեղծել է, արարել է, բայց նաև կյանքում սարտակել է։ Ես այդպես որևէ ողբերգություն չեմ տեսնում, մարդու հնարավորություն է տրված, կարողություններ ունեցող, իսկապես կարողություններ ունեցող մարդու հնարավորություն է տրված կառավարել մի բնակավար, որը չափազանց կարևոր է Հայաստան աշխարհի համար, որտեղ ոչ մի դեմ բախտիկ չի, որ առանց կոմունիկացիաների տնտեսության զարգացում անհնար է իրականացնել։ Իսկ ճանապարհները Հայաստանի համար դառնում են կարևորագույն երանգներ են դառնում, որպեսզի կարողանան օրգանիզմը լիարժեք աշխատել։ Վստահ եմ, որ նա փորձը, հմտությունը, կապերը, իր բնավորությունը, էությունը արարելու, ստեղծելու, հենց այդ հատկանիշները հաշվի առնելով այն նշանակվան, որ հաստատ ինքը կարողանալու է ավելի արդյունավետ դարձնել տրանսպորտի աշխատանքը, եւ ոչ միայն տրանսպորտի, այլ նաեւ ինժեներական կոմունիկացիաների աշխատանքը, որպես տրանսպորտը հարավ-հյուսիս ճանապարհ եւ այլն, որպեսի այս բոլորը լիարժեք աշխատեն եւ Հայաստանի Հանրապետության տնտեսությունը կարողանա լիաթոք գործել։ Շնորհակալություն։